Նորայ հորիզոնի եթերեն բարելույս սիրելիներ։ Համասկային հայ գրթական եւ մշակութային միության քլացոր մասնաճյուղի նոր ֆիլմի փառատոնը այս տարի դեղի պիտի ունենա 5-ին 9 նոյեմբեր 2014-ին։ Խոսելու համար այս փառատոնի մասին այս առավոտ մեր ստուդիոյին ներկայ ընկալեմ հանձնախումբի անդամ Սարիկ Բաբյանը։ Բարելույս Սարիկ։ Բարելույս։ Սարիկ, ինչ ընդհանուր դեղեցություն կգնաստալ մեզի այս տարվան փառատոնի մասին։ Նոյեմբեր ամիսը հասած է, օթերը նոյեն սկսած են բաղիլ, եւ ինչ լավ արիտ որ կակ եւ ֆիլմարվեստի մեջ դակուկնակ եւ շատ հետաքրական եւ դարբեր ֆիլմեր գարնակ վայելել։ Այս տարի 9-րդ տարին է եւ շատ մեծ աջումներ ունեցած է մեր այս փոքր փառատոնը 3 օրեն, այլևս հիմա 5 օր ֆիլմեր կցուցադրենք աշխարհի 4 կողմեն եւ ամեն տարի քիչ ավելի հայտակիրը կհարստանա եւ կլայնա։ Իսկ այս տարի ինչ փոփոխություններ կամ հավելումներ ասենք, ինչ հավելումներ կան։ Անշուշտ գնամ խոսել նախ ֆիլմերուն մասին, մոտավորապես 40 ֆիլմ ունենք, որ պիտի ցուցադրենք, անոնց 25 հատը Հյուսիսային Ամերիկայի մեջ առաջին անգամն է, որ կցուցադրվին, շատ հբարդենք հայտարարելու թե 20 ֆիլմ ունենք Հայաստանեն եւ 10 հայ գին ֆիլմ թեմատիկներու պատրաստած աշխատանքներ կան, նաեւ ընդհանրացելով ժողովրդին հետաքրքրության կամ իրենց փափակին ունենք նաև 5 ջող կոմեդիներ այս տարի, որ պիտի ցուցադրենք, ուրեմն փամը գա ամենուն համար։ Ինչ լավ։ Թորոնտոյի մեջ արդեն դեսանք մենք ժամանակացույցը 40 ֆիլմեր, Սարիկ ես բոլորը պիտի չգարանամ դիտել, որոնք կհանձնար արես։ Նախ պետք է փորձեք բոլորը դիտել, գնաք ֆեստիվալին փասը կնել, որ գանդոնը որ ամեն ինչ տեսնեք, բայց եթե ես պետք է անձնապես երկու համեստ առաջարկներ ունեի, չորեքշաբթի իրիգուն Գա Watchers of the Sky ֆիլմը, որ Ռաֆայել Լեմկինին կյանքը եւ աշխատանքն է, այն է որ ցեղասպանություն փարը ստեղծած է, ուրեմն հետաքրքրական է եւ հարամյակին հետ լավ ադեն է նաեւ դիտելու, իսկ նաեւ 5 շաբթի իրիգուն ունենք Նիկոլ Բեզջանի վերջին ֆիլմը Thank you ladies and gentlemen անունով, եւ այդ մեկը լավ է որովհետեւ բոլոր հասույթը գերտասուրյա հայերու օժանդակության ֆոնդին։ Իսկ գալան, բոլորս կսպասենք գալան եւ այս տարվա գալային նորությունները։ Այս տարվա գալային ֆիլմն է Thank you Dad անունով, թեթև կոմեդի մնե եւ դեղի ունենա հայ քյուրերուն մեջ։ Ուրեմն մտածեցինք թե ինչ լավ արիտ որ անենք եւ մենք հայկական քյուրը կանք եւ հոսպերենք եւ հոն անցնենք մեր իրիգունը վայելենք։ Ուրեմն նորեն գալա է, բայց այդ մեծ պիտի լավ որ առանց օտանավի ահավասիկ հասած եք հայկական քյուր։ Քյուրը։ Եվ ինչ պետք է հակվենք այդ օրը։ Anything goes, ուզածնիդ, բայց պատրաստվեցեք ընկղմելու կամ մտնելու քյուրական կյանքի մեջ։ Ինչ լավ, իսկ Սարիկ բնականաբար պիտի հարցնեի դոմսակները ինչպես կարելի է։ Շուշ, դոմսակները պետք է ապահովեք, կարևոր եւ գնաք ամենը հարմար ծևն է Pomegranate Film Festival-ին գայքեչը եւ տալ, որովհետեւ հոյն գնաք տեսնել ամբողջ scheduling-ը գա դոմսակներու մասին, ֆիլմերու մասին, ուրեմն գարաչարգեմ որ երթակ եւ այնտեղ ապահովեք ծև դոմսակները։ Շատ լավ Սարիկ, ես հաջողություն կմաղթեմ ցեզի եւ կդեսնվենք նոյեմբեր 5-ին 9 այո նոր Hai Horizon արդեն հոմբիդի լայվ։ Անամբերենք։ Սիրելիներ, զրուցեցինք Սարիկ Բաբյանի հետ 9-րդ նոր ֆիլմի փառատոնի մասին։ Իսկ հիմա միասնաբար պիտի տեսնենք ցուցադրվելիք ֆիլմերի մասեր։ Ես ցեզի կմաղթեմ հաջելի շաբաթավերջ, մինչ նոր հանդիպում մնացեք բարի։ Raphael Lemkin was a Polish Jew, and when Hitler invaded Poland, 47 members of his family were herded up and killed. I became interested in terrible sufferings because it happened so many times. I said to myself, I'm going to do something about it. Lemkin came with a new idea, to transform these massacres into a crime. Something clicked in him. Maybe if I had a better word, maybe then governments would ban the mass murder of civilians. Genocide. So he has a word. Now what? How does one little guy go about trying to reform the world? Lemkin turned himself into a one-man lobbying machine. The convention is adopted by unanimous vote. Let's open up the world and let light and knowledge come in. The law is a difference between life or death. I cannot fail. We cannot fail. I always think about the privilege, of getting to try, just to try.
Has it already started, the killing? In the case of Gomidas, he had this great flourishing in the early part of his life, and then essentially went into a mental breakdown that was triggered by the Armenian genocide. And really you can look at that and compare that to the Armenian experience. The Armenian people pre-1915 were in a cultural renaissance. The Armenian culture was flourishing, and then 1915 came and it completely cut it. When the Turks were planning to annihilate our nation, not only Gomidas Vartabet or other intellectuals, but the whole nation, Gomidas Vartabet was thinking of opening a conservatory for the Turks in Constantinople. And it was these songs that he so carefully wrote down for the future. That he had to create something else to further enhance the Armenian church and its music. There is only one Armenian named Arkelos. Great. Hello, baby. Bernabarik. Դու ինձ սպառնում ես, հա? Դեռ ոչ։ Ուրեմն ամերիկական գտնվել արա։ Հոմի Թորոնտոյի Ռուբինա մասնաճյուղի դոհմիկ օրը նվիրված Դրավիզոն նահանգին եւ Համշենին տեղի ունեցավ շաբաթ հոկտեմբեր 18-ին հայ գետրոնի սրահեն ներկայացվեցավ քեղարվեստական հագիրճ հայդակիր, որ մի մասեր կներկայացնենք ցեզի։
790 թվականներում 12,000 հայերի քաղաքը Վանի Արդաց կաբարեթերի Գոնդոս ու Շաբուկ եւ Համամ ամադունի իշխանները ավերված Գամբուր քաղաքը վերաշնելով կհիմնեն Համամ աշենը, որ հետագային կգոչվի Համշեն։ Պահպանված Համշենի փառքը լավագույն փաստն է Համշենցի հայկական ինքնության։ Ողջունենք Համշենցի զարթոնքը, պահպանելու իրենց ինքնությունը, լեզուն, բարիերները եւ փառքերը։ Ողջունենք նաեւ նորաստեղծ Համշենցիներու հաջիկ միությունը եւ գոր Համշենի փառքով առաջին ամսաթերթը։ Դոմին կորբան ողջագործմանը մեջ են, մենք կազմակերպեցին քիչ ավելի ջանցան Համշենն ու Համշենցիները։ Դժորացինք մեր քույրերուն եւ եղբայրերուն, որ գարչած մնան իրենց արմատներուն եւ ինքնության։ Դրավիզոն նահանգի եւ Համշենի ծոնվայց այս տնագարության մեջ են ողջունենք նաեւ բոլոր ցակում հայերը եւ կգոչենք հայեր, անոնքալ հայեն։ Նեստը մտի դրավիզոն նահանգը։ Աբա Համշենը Օրգյուն Սամսոնը Կիրասոնը Ձեռնարկի ընթացքին Դրաբիզոն նահանգի եւ Համշենի յուրաքանչյուր շրջանի հովանավորողները բարգեւադրվեցան զարտասեղովը։ Հայ օգնության միությունը ես կհավատամ, որ սովորական հասկացողությամբ
միությունը կամ գազագերբությունը չէ։ Ոչ այլ անոր գազագերբությունը սովորական գազագերբչական բոլորություն։ Ընդհանրապես հայ օգնության միությունը մեր կյանքին եզակի բացառիկ եւ քերակին աստիճանի պատասխանատվություն ունեցող միություն եւ գազագերբությունն է։ Եվ անոնք, որոնք գուզեն իրենց աշխատանքները հաջողցնել, անոնք, որոնք գուզեն իրենց աշխատանքին բդուղը քաղել, հայ օգնության միությունը փաց թասակիտ է։ Մենք կխոնարհենք սիրելի հոմուհիներ ծեր ծառայական այս կերպի մեջ եւ արջեր։ Ես կհավատամ, որ արած ցեզի մեր ազգը ворդ պիտի որովհետև դուք պայմանավորված ծառայություն չեք մատուցել մեր ազգին, ոչ այլ մեր դպրոցներում, ոչ այլ մեր ակումբներում, ոչ այլ մեր մյուս միություններում եւ գազագերբություններում։ Ձեր ծառայությունը նախանցախնդրությամբ կատարված ծառայություն է, առանց պայման, առանց հաշվի։ Սիրելի հոմուհիներ, այսօրվան ծերնագնալ մեր նահատակներուն նվիրված ամենեն քեղեցիկ ծերնագները մեկն է։ Բայց ինչ լավ, որ մենք այս ծերնագը լալով եւ ողբալով չենք անցնել։ Ինչ լավ, որ մենք այս ծերնագը միայն բանջարությամբ չենք անցնել։ Լավ է, որ մենք այս ծերնագը ճիշտ հագարակը մեր անցյալի փառքերով ուրախանալու արիքի վերածածենք։ Լավ է, որ այս ծերնագները դողմիկ օրերը մեզի որպես հայերի ուսուցանող իրիգուններ են, որոնք կսեն անցյալը անցած չէ եւ անհնար է որ անցնի։ Հոկտեմբեր 24-ին երեկոյան ժամը 8-ին հայ գետրոնի սրահեններ ստեղի ունեցավ ժողովրդային հավաք ցեղասպանության հովանիին դակ խորակրով, ուր կանադայի խորհրդարանի անդամներ արտահայտվեցան Հայաստան եւ Թուրքիա իրենց այցելության նպատակին, տպավորություններուն եւ հանդիպումներուն մասին։
Once again, good evening and welcome to tonight's town hall. The purpose of this assembly is to give our speakers, Brad Butt, Member of Parliament, Mississauga Streetsville, and Reverend Majid El Shafi, founder and chairman of One Free World International, an opportunity to brief you on the Canadian parliamentary visit to Armenia, its purpose, their discussions with high-level officials, and their impressions. That trip was important, and I was responsible for Armenian leg, of course. And we were very happy to organize all the meetings between the delegation. And we didn't have a parliamentary delegation since 2010, when it was led by Harold Albrecht, the chair of Canada-Armenia Friendship Group. So over the course of those 4 years, of course, we were working tirelessly on those visits. And this visit came to help us deepen our relations as well as with Canadian parliamentarians and bring those to Armenia who have never been to Armenia. But we also know that still the lack of knowledge about Armenian genocide in Turkey, but also organized denial from the government of Turkey is still a huge, huge problem. So I hope that with your trip to Turkey, you also achieved serious or tangible results in terms of trying to explain to the partners, let's say, on the other side, that we have to live in peace. And in order to live in peace, we have to tackle problems openly and honestly that we have between our countries. The Armenian leg of our trip, as they say, was outstanding. And of course, visiting the Armenian Genocide Memorial was extremely touching for me, and in particular for my very good friend Hani, and we hugged and we cried and we were together to be there in such an awesome place to recognize what has taken place. And unfortunately, on the Turkish leg of the trip, we didn't quite get the experience that I was hoping. Government officials, of course, in the end refused to meet with us, and we had to rejig some of the things we did. But we did meet with some very fascinating people, some journalists, some professors, others, who've done great work in this area of the Turkish-Armenian issue, and of course, obviously, the Armenian genocide. The purpose was of the trip that we go to Armenia, and that's the first part, was to go to Yerevan, go and after that to Istanbul, facing the Turkish community, facing the Turkish government, and after that goes to Iraq. And that's exactly how we ended. It was Yerevan, Istanbul, and after that Iraq. And the purpose of going to Iraq to help the refugees, of course that's part of our work in One Free World International, but to see a genocide took place 100 years ago, almost 100 years ago now, and a genocide taking place now in Iraq. It was amazing to watch the pain of the people. It's the same pain. If you took the pictures that been taking place 100 years ago and the picture that was taken right now in Iraq, it's the same faces, it's the same pain, it's the same agony. And what's even make it worse, when the person that conflict this pain was unable to recognize it, denied it. Not only that, closed your borders. So it's not about what's happened 100 years ago, and I'm not here to discuss what's happened 100 years ago. We all know what's happened 100 years ago. But I'm talking about today. I'm talking about the effect today and the silence of the conscience of the international community and society. Our world today is unfair place, is unjust place, not because the people is did evil, but because the people who remain silent about it. In the absence of light, darkness will prevail. History will not remember the words of our enemy, but will remember the silence of our friends. So be careful, because the minute that you are silenced, you become partner in the crime. We have to remain in unity as a minority and as a human being. And doesn't matter who we are or what we believe. Believe me when I tell you
They can kill the dreamer, but no one can kill the dream. Thank you and God bless. Գադարողական արվեստներու կանադահայ ընկերակցությունը կապան կներկայացնել La Pasión del Tango քիշերմը արժանտինյան երաժշտությամբ, պարերով եւ համեղ ջաշերով։ Մասնակցությամբ Payadora Premier Tango նվագախումբին Bryant եւ Faye Lopez հանրածանոթ բարողներու, Փայլող Ասկ Սոպրանո Լին Իշնարի եւ տասական գիտարի վարպետ Ռաֆի Ալթունյանի։ Շաբաթ նոյեմբեր 8-ին երեկոյան ժամը 8-ին լարած ջաշարանի մեջ։ Դոմսերու համար թիմել Ֆրանս Քանդահարյանին, Այդա Աֆարյանին, Անտրանիկ Չիլինգիրյանին կամ Սուրբ Երրորդություն եկեղեցվո Կրասենյակ։ Հոյիտը 124-ամյակի դոնագադարություն գազմագերբությամբ Հոյիտա Սողոմոն Տեյլիրյան գոմիդեյության, Հոյիտա Արմեն Քարո ուսանողական միության եւ Հոյիտա Քեմ Սիմոն Զավարյան մասնաճյուղին։ Ազգային հեղափոխական երկերով ելույթ կունենա Էլի Բերբերյան։ Շաբաթ նոյեմբեր 15-ին երեկոյան ժամը 8:30-ին Հայկետրոնի սրահեն ներս։ Դոմսերու համար թիմել Ալինա Չակուջյանին կամ Հակոբ Թիկջյանին։ Հոմի Դարեգան Գաղանթի բազար այսօր շաբաթ նոյեմբեր 1-ին ժամը 11:11 եւ գիրագի նոյեմբեր 2-ին ժամը 11:05 Հայգետրոնի սրահի մեջ։ Զանազան տեսակի բիդույքներ եւ զարթեղեններ, նոր դարվան եւ սուրբ ծնունդի նվերներու քնումները կատարեցեք Հոմի բազարեն, նաեւ ջաշագեցեք Հոմի ընկերուիներու ցերկո պատրաստված համատամ ջաշեր եւ անուշեղեններ։ Համազգային հայ գրթական եւ մշակութային միության քլացոր մասնաճյուղի գազմագերբած 9-րդ տարեկան նուր ֆիլմի պարադոնը դեղի պիտի ունենա չորեքշաբթի նոյեմբեր 5-ին, գիրագի նոյեմբեր 9։ Պիտի ներկայացվին 40 ֆիլմեր 33 տարբեր երկիրները համազգայինի թատերասրահեն ներս։ Բացումը պիտի սկսի Watchers of the Sky, The Legacy of Raphael Lemkin ֆիլմով եւ պիտի ավարտի գիրագի նոյեմբեր 9-ին Գոր Գիրագոսյանի The Night's Move ֆիլմով։ Դոմսերու համար այցելեցեք Palm Film Fest կայքեչը համազգայինի քրատարանը կամ դիմեցեք Հովսեփ Սերայդարյանին։ Համազգային հայ գրթական եւ մշակութային միության քլացոր մասնաճյուղի քրասերներու խմբագի հավաքներու շարքի նոյեմբեր ամսվա նյութն է հայ լեզուն, անցյալը, ներկան եւ աբական։ Կներկայացնեն համազգայինի քրասերներու խմբագի անդամները։ Գիրագի նոյեմբեր 2-ին հետմիջօրեի ժամը 2:30-ին համազգայինի Հարություն Մանուկյան քրատարանի մեջ։ Քաշապատ դարձյալ ցես դեսնելու հիսով կփակենք մեր այսօրվան հայդակիրը։ Ցերնամակները գրնակ ուղարկել հետևյալ հասցեին։ Ցդեսություն։